մենք այստեղ նույնպես ունենք աղաղակող դեպքեր, երբ որ որևէ տեսագրության, բացակայության պարագայում երկար ժամանակ հետո անձին ազատությունից զրկում են և բացառապես ոստիկանների ցուցմունքների հիման վրա։ Նորից հիշեցնեմ, հայտնի 2021 թվականի, եթե ոչ 21 թվականի Մջրաբեկ դատարանի որոշումը Գայիկ Ջահանգիրյանի վերաբերյալ գործով, որտեղ որ ուղղակի նշվում է, որ դա անթույլատրելի է, բացառապես ոստիկանների ցուցմունքների հիման վրա իրականացվող իրավական գործընթացները և այլն։ Նաև կարևոր հանգամանք կար այս գործում, երբ որ քնչական կոմիտեի հաղորդագրությունը ակնարկով խոսում է ոչ ընդունելի վարքագիծ դրսևորելու մասին, որը նույնպես քաղաքական բովանդակություն ունի։ Շարունակելով մեր քննարկումը, ուզում եմ խոսքը փոխանցել մեր վերջին մասնակցին, փաստաբան Սերգեյ Հարությունյանին, որը այնքան շատ քրեական գործերով է զբաղվում, նույնիսկ այսօր մենք փորձում ենք միասին վերհիշել, ոչ բոլորը կարողացանք վերհիշել, պարոն Հարությունյանը խոսի մի քանի քրեական գործերի մասին, բայց լավ լուրն այն է, որ այդ գործերով այս պահին համենայն դեպս քաղբանտարկյալներ չունենք, բայց ունենք նախկին քաղբանտարկյալ և ունենք նաև վտանգ, որ անձինք կարող են դրանց նկատմամբ քաղաքական բովանդակություն ունեցող հետապնդումը հանգեցնել նաև ազատությունից զրկվելու։ Խնդրեմ, պարոն Հարություն։ Բարև ձեզ, շնորհակալություն եմ հավերի համար։ Տեսեք, այս բոլոր դեպքերը, որ նախկին բանախոսները ներկայացրեցին և նաև իմ ունեցած բոլոր դեպքերը, և ես կարող եմ միանշանակ ասել, փաստել, որ այս ամենը քաղաքական հետապնդում է։ Քաղաքական հետապնդում է և հատկանշական է այն փաստը, որ միջազգային հանրությունը դրա հետ կապված լռում է, արևմտյան երկրների դեսպաները դրա հետ կապված լռում են, և կցանկանա այսպես ձևակերպել, որ գիտեք, ժողովրդավարությունը առաջին հերթին պետք է պաշտպանել, ոչ թե արտահանել, և միջազգային հանրության, միջազգային կառույցների լռությունն է, որ մեր իշխանությունների տեսքով խոտանված ապրանքը այդպիսի բռնաճնշումներ է իրականացնում։ Ինչպես պարոն Մելիքյանը ասեց, ես մի շարք գործերով եմ զբաղվում, և չնայած բարեբախտաբար այս պահին այդ գործերով չկան ազատությունից զրկված անձինք, բայց միևնույնը ես բոլորին համարում եմ քաղբանտարկյալներ, որովհետև ազատության մեջ գտնվելով հանդերձ նրանք միևնույնը ինչ-որ սահմանափակումների մեջ են և կարելի ասել բանտված են։ Տեսեք, անդրադառնամ այդ գործերից մի քանիսին։ Դուք գիտեք հայտի 10-ի գործը, Սյունյաց ողջուների հետ կապված ապխայության դիմաց, և նշված գործով ես 7 ամբաստանների պաշտպանն եմ հանդիսանում, և կարող եմ փաստել, որ այդ գործով որևէ էական ապացույց չունեմ իրավապահ մարմինները, և հատկանշական այն հանգամանքը, որ այդ գործով 7 ամբաստանյալներից կարող եմ ասել կամ քաղաքական գործիչներ են, կամ քաղաքական գործիչների հարազատներ, կամ ակտիվ գործիչներ, ասրական ակտիվ անձինք, որոնք սրտացավ են և պայքարում են երկրի համար։ Տեսեք, այդ գործով ապացույց է հանդիսանում ինչ-որ տարածքից կամ աղբամանից գտնված շշերը, որպես զենք, կարելի ասել, արդեն գիտեք, որ շշերը համարում է զենք մեր երկրում, և բարեբախտաբար այդ աղբամանից այլ բաներ չեն գտել, թե չէ կարող է նաև բռնաբարության հոդված դնել։ Տեսեք, մյուս ապացույցը դա տեսայերիզն է այդ գործով, որտեղ երևում են կոնկրետ իմ 7 պաշտպանյալները, որոնցից որևէ մեկը որևէ ապօրինի գործողություն չի կատարում, որոնցից ոմանք փորձում են կանգնելով ոստիկանների և քաղաքացիների միջև բաժանել, և ակնհայտ է, որ որևէ մեկը որևէ գործողություն չի անում, նորից եմ կընկնում, քրեորեն հետապնդելի որևէ գործողություն, սակայն դա կցված է որպես ապացույց, և ինչ-որ տպավորություն է ստեղծվում, որ տեսեք իրենք ընտեղ են եղել։ Մյուս ապացույցը դա արդեն ոստիկանների ցուցմունքն է, ինչպես արդեն նշվեց օրինակը Ջանգիրյանի հետ կապված, նորից խտրական մոտեցում, այս դեպքում ոստիկանների ցուցմունքը արժանահավատ է, մյուս դեպքերում արժանահավատ չէ, և նմանատիպ գործերը շատ է։
խտրական մոտեցումներ, պարբերաբար կկնվող ինչ-որ իրավախախտումներ։ Տեսեք, հաջորդը, որ ես կցանկանամ անդրադառնալ, դա 226 ցուցիչ 2 հոդվածով հարուցված քրեական գործերն են։ Բարեբախտաբար այդ գործերից մեկով մեզ հաջողվեց Արամ Հարությունյանի գործով նախադեպ ունենալ, որ արդարացվեց Արամ Հարությունյանը, խոսքը վերաբերվում է քաղաքական ելույթին։ Տեսեք, այստեղ նույնպես խտրական վերաբերմունք։ Երբ որ սահմանադրական դատարանում դատախարության ներկայացիչը պաշտպանելով, կարելի ասել, Նիկոլ Փաշինյանին հայտնում էր, որ Նիկոլ Փաշինյանի խոսքը բռնության կոչ չէ, հայտնի մորճի դեպքերի հետ կապված կամ մյուս արտահայտություններ, դա բռնության կոչ չէ, այլ դա ընդհանրապես քաղաքական գործչի խոսք է, և եվրոպական դատարանի նախադեպին էր կամ եվրոպայի կոնվենցիայի 10-րդ հոդվածին էր հրղում կատարում, սակայն Արամ Հարությունյանի դեպքում քաղաքական գործչի ելույթը համարում էին որպես բռնության կոչ, բարեբախտաբար ցանկանամ ընդգծել, որ այս գործով մեզ հաջողվեց հաղթել, բարեբախտաբար կան նաև դատավորներ, որոնք օբյեկտիվ են եւ արդար, տվյալ դեպքում գործը, եթե չեմ սխալվում, Դավիթ Բալեյանի մոտ էր գործը, եւ բարեբախտաբար փայլուն նախադեպային վճիր ստեղծվեց։ Նմանատիպ դեպքերը շատ են, երբ որ կա խտրական մոտեցում։ Որպես շարունակություն ցանկանամ որպես հետապնդման, քաղաքական հետապնդման վառ օրինակ, ծծուն օրինակ կարամ ներկայացնել Իշխան Սաղաթելյանների եղբայրների նկատմամբ հարուցված գործը։ Խոլիգանության հոդվածով ես բազմից եմ ասել, որ նմանատիպ հոդվածներով փորձում են արժե զրկեն անձանց, տեսեք, որ նրանք ոչ թե ակտիվ գործիչներ, այլ շարքային խոլիգաններ, իսկ այս դեպքում կոնկրետ քաղաքական գործչի, կոնկրետ ընդդիմադիր շարժման առաջնորդի նկատմամբ փորձում են ճնշում գործադրել եղբայրների նկատմամբ քրեական գործ հարուցելով։ Եվ նորից եմ կրկնում, այս ամենը նպատակ ունի ճնշելու, այս ամենը նպատակ ունի մարդկանց, ասենք, ընդդիմադիր խոսքը լրացնելու, այս ամենը նպատակ ունի մարդկանց վախի մթնոլորտում պահելու, և շարունակական է։ Տեսեք, ինչն է ամենաանհանգստացնողը այստեղ։ Այս Իշխան Սաղաթելյանի եղբայրների գործով նույնպես որևէ ապացույց չկա, ընդամենը ոստիկանների ցուցմունք, ընդամենը նորից տեսայերից, որտեղ որևէ կերպ չի երևում, որ նրանք բռնություն են կատարում կամ որևէ խոլիգանական արգ են կատարում, և մի կադրում ոստիկանը տուժողին բերում է հատուկ տեսախցիկի առջևով, անցկացվում է, որ երևա, որ տուժողը այս այդտեղ է, և հատկանշական է նաև այն հանգամանքը, որ տուժողն ասում է, որ ինքը չի ճանաչում իրեն հարվածողին, և տեսնելով Իշխան Սաղաթելյանի եղբայրին ասում է, որ նրանք չեն, սակայն այս դեպքում շարունակվում է գործը հենց Իշխան Սաղաթելյանի եղբայրների նկատմամբ, ակնհայտ է, որ սա արհեստական գործ է։ Նմանատիպ գործերը շատ են, ցանկանայի անդրադառնալ նաև ցավալի մի դեպքի, երբ որ վերջին օրերին երեխաների հետ կապված բռնության դեպք մենք ունեցանք, կարծում եմ վերջի 20-30 տարիներին նմանատիպ դեպք, համենայն դեպս ես իմ պրակտիկայում չեմ լսել, այսինքն ակտիվ երեխաների 15 և 17 տարեկան անչափահասների ոստիկանության բաժնում բռնության են ենթարկում, և չեն թողել, որպեսզի նրանք զանգեն ծնողներին կամ փաստաբանի, և մի քանի ոստիկաններով ծեցի են ենթարկել։ Ես վստահ եմ, որ այս գործով միանշանակ պետք է պատասխանատվության ենթարկվեն նմանատիպ արարք կատարած անձին։ Հաջորդ նորից աբսուրդային գործը, որ ենք ցանկանայի անդրադառնալ, դա Արծվիկ Մինասյանի հետ կապված դեպքն էր, որ մի քանի օր, երեք չէ, մի օր եղավ։ Տեսեք, ազգային ժողովի պատգամավորին կանչում են հարցակնության որպես ՎԿ կասկածյալ առանց ազգային ժողովի համաձայնությունը ունենալու, դա հերթական աբսուրդ է։ Բացի այն, որ այդ գործով իրենց ընդհատության տակ չէր, իրավասու չէր արմավերի քնչականը այդ գործը քննելու, նաև նորից եմ կրկնում, չկար ազգային ժողովի համաձայնությունը, և
Այսպիսի դեպք ես չեմ լսել, որ Հայաստանի պատմության, նորանկախ պատմության մեջ դեպք ունենանք, որ ազգային ժողովի պատգամավորին քրեական գործով կանչեն որպես կասկածյալ հարցաքննության, ներգրավեն գործով որպես կասկածյալ և չստանան ազգային ժողովի համաձայնություն. Ցավալի է, նմանատիպ դեպքերը շատ են, ես նորից եմ կրկնում, տեսեք, գիտեք ինչ մտնոլորտ իմ մոտ համենայն դեպս այն տպավորությունն է, որ իրավապահ մարմիններում իշխանությունը փորձում է այնպիսի վիճակ ստեղծի, որ նույնքնիչներ լինեն, դատախազներ, թե դատավորներ, կարծես բոլորը հետ դարձի ճանապարհ չունենան, որովհետև երբ որ նրանք կատարում են պարբերաբար նմանատիպ հանցագործ դեպքեր, արդեն իրենք փոխկապակցված են իրար հետ, իրենք նույնպես խոցելի են, և հաջորդ անգամ այն հանցագործը փախտելուց, որ երկրորդ ավելի ծանր հանցագործություն է գործում, արդեն այդ իրավիճակին են գալիս, շատ-շատ են գործերը, ցավոք ժամանակը քիչ է, ցանկանայի բոլորին անդրադառնալ, բայց ավաղ հաջորդիվ կարծում հնարավորություն կլինի, շնորհակալություն հրավերի համար, պարոն Ալիքյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ալիքյան, մի շատ գործերի մասին դուք խոսեցիք, որոնցից յուրաքանչյուր ունի իր առանձնահատկությունը, ես ցանկանայի հատուկ գծել, որ ձեր կողմից նշված որոշ գործերով մենք խոսքի ազատության խնդրի հետ գործում ենք, և ուրախալի է, որ ունենք իրականում նախադեպ, որը առաջի այցանի դատարանից հետո վերակնդիչ դատարան, հետո վճռապետ դատարան, եվրոպական դատարանի կայուն պրակտիկան նրանում է, որ քաղաքական խոսքը ավելի բարձր է պաշտպանվում մեկ, և երկրորդ, քաղաքական բովանդակության հարցերի վերաբերյալ հավասարապես պաշտպանվում է նաև, ես բառացի եմ ցիտում, սադրիչ խոսքը, վիրավորական խոսքը, և այլն, և այլն։ Այսինքն, երբ մենք գործ ունենք հանրության համար կարևորագույն նշանակություն ունեցող հարցի մասին, հանրային հնչեղություն ունեցող հարցի մասին, չափանիշները պետք է շատ ցածր լինեն։ Շատ ցածր լինեն այն առումով, որ խոսքի ազատությունը պետք է շատ ավելի հազվադեպ սահմանափակվի։ Ես ինչ պետք է լինի, որ խոսքի ազատությունը սահմանափակվի։ Օրինակ, ես հիշեցի, նորից այստեղ մենք քննարկում ենք դատավորի բժշկական գաղտնիքի հետ կապված գործի քննարկումը, պարոն Քոչուբայը, կարծում եմ, ես հանգամանքն էլ պետք է ես նույն համատեքստում դիտարկեն, որ որքանով է հանրային շահը այդ տեղեկության հրապարակման կարևոր։ Օրինակ, եթե ոչ թե պլաստիկ վիրահատության մասին խոսք գնարալ, իսկապես բժշկական առողջական նշանակության միջամտության, ապա կարելի կլիներ համաձայնվել, որ այո, այս դեպքում խնդիր կա, բայց մարդիկ իրավունք ունեն հասկանալ, թե կարևորագույն քաղաքական բովանդակություն ունեցող պրոցեսով ինչ պատճառով են նիստերը հետաձգվում, արդյոք դրանք հարգելի են, թե հարգելի չեն, հատկապես երբ պնդում է կատարվում, որ մեծ հաշվով խոսքը չի վերաբերում հարգելի իրավիճակին։ Պարոն Գալստյան, դուք շատ կարճ նկատառում ունեիք պարոն Հարությունյանի ներկայացրած հարցերից մեկի վերաբերյալ, խնդրում եմ ներկայացրեք։ Շնորհակալ եմ, ուրեմն խոսքը վերաբերում է պարոն Մինասյանի հետ կապված հարուցված գործին, կոլեգաս նշեց բնականաբար քնիչի գործողությունները քրեական գործ հարուցելու որոշումը ուղղակի հակասում է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի սահմանադրական սահմանադրությանը, ինչպես նաև քրեական դատավարության օրենսգրքին, երկրի միակ առաջնային մանդատով ոշտված անձի ԱԺ պատգամավորի նկատմամբ փաստացի հետապնդում կարող է իրականացվել հնարավորինս բարդացված կարգով, այսինքն ԱԺ պատգամավորների կողմից տրված համաձայնության հիման վրա, այսինքն քնիչը չգիտեմ Իրանից վեր է դասել շատ բաներից ու որոշել է որոշում կայացնել, բացի դրանից համացանցում մի քանի օր պարբերաբար տարածվում է մի տեսագրություն, որի մեջ ըստ էության այս գործով հաղորդում տված անձը տարբեր անձանց պատմում է, թե ոնց է եղելությունը եղել, ցավոք սրտի տեսագրությունից ակնհայտ է դառնում, որ հիշյալ անձը, ոմն Դավիթ, որ նշվում է, ունի որոշակի հոգեկան խնդիրներ, ու այդ անձը նշում է, որ իրեն խաբել են, տարել են ոստիկանության մի բաժին, այնուհետև մյուս բաժին, այնուհետև երրորդ բաժին, համոզել են, որ տվյալներ տա այն մարդկանց մասին, ում ինքը փաստացի չի ճանաչում, այսինքն այս պայմաններում հաղորդում տվող անձը, որը հանցագործության մասին տվյալ է տվել, ևս ենթարկվել է ըստ էության խոշտանգման, ու
այսպես ասեմ, արդեն պրակտիկա է դարել այս մարդկանց մոտ այս գործողությունները ու էլի սրանց համար պատասխան են տալու իրենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարծում եմ կարևոր նկատառում էր այն առումով, որ պետք է էլի հանրության համար կարևոր հարց է, ինչպեսի ներգործություն է իրականացվում քաղաքական բովանդակություն ունեցող գործերով վկաների, դժողների եւ այլ ներգրաված անձանց նկատմամբ։ Սա կարծում եմ շատ վառ դրսևորում է։ Ես ցանկանայի մինչև ամփոփումը նաև իմ վստահորդի գործի մասին շատ կարճ խոսել Արմեն Գրիգորյանի եւ ներկայացնել դրա այն փաստերը, որոնք նկարում են քաղաքական հետապնդման մասին, նրա մասին, որ Արմեն Գրիգորյանը նույնպես քաղաքական բանտարկյալ է, եւ նոր ամփոփենք այսօրվա մեր քննարկումը։ Արմեն Գրիգորյանի վերաբերյալ գործի մասին ես մի քանի անգամ խոսել եմ, մի քանի կարևոր հանգամանք։ Առաջին, նա մեղադրվում է մի առարկի համար, որ արդեն երկար ժամանակ է մենք անընդհատ խոսում ենք, որ կա լուրջ խնդիր արցախահայերի նկատմամբ թշնաման կառուցել։ Հայտնի տեսագրությունը, որում բոլոր այդ տեսագրությունը, բոլոր այդ հրապարակումները, որոնց մասին ես խոսեմ, բոլորը իշխող քաղաքական ուժի կողմնակիցներն են։ Ռուստամ անունով, կարծեմ Ռուստամ Ավակյան, շատ այսպես հայտնի դարձած անձ, որը ժամանակին ասում էր այն մասին, որ ավելի լավ է թուրքերը կան բոլորից կոտորեն, քան թե իշխանությունը իշխանափոխություն տեղի ունենա։ Այդ նույն անձը վերջերս հրապարակում էր իրականացրել, որտեղ արցախահայերի նկատմամբ ամենավերջին խոսքերը. Սևանում խեղդվեք, բայրաղթար ուտեք, ես անեք, այն անեք, ոչ մի քրեական հետապնդման մասին խոսք չկա։ Ոմն Լյովա Եղազարյան անունով բավական ակտիվ իշխող քաղաքական ուժի աջակից, որը ներկայացնում է մի դեպք այն մասին, որ քաղաքացու նկատմամբ իրականացվել է իրավախախտում, քաղաքացին այդ մասին հաղորդում է տալիս եւ ասում է չպետք է զբաղվի ոստիկանությունը այդ հարցով, որովհետեւ քաղաքացին արցախցու ակցենտով էր խոսում։ Ինչ գործ ունեն երևանցիները, այս են արել, են արել։ Որևէ ռեակցիա այս մասով չկա եւ տասնյակ ու տասնյակ այլ դեպքեր։ Բայց իր քաղաքական խոսքի շրջանակներում հատուկ ընդգծում եմ, որոշակի գաղափարներ ներկայացնելու առումով Շիրակի դաշտավայրի, Արարատի դաշտավայրի քաղաքացիների հետ կապված որոշակի պնդումներ անելու, ընդ որում 2021 թվականին այդ պնդումները անելու կապացությամբ ոչ միայն քրեական գործ է հարուցվում, ոչ միայն ձերբակալվում, ապա կալանավորվում է, ապա արժանապատվությունը նվաստացնող կանակով նկարում են, գցում են համացանց Արմեն Գրիգորյանը։ Սա մեկ հարթություն։ Երկրորդ հարթություն, 226 հոդվածի մասին է խոսքը։ Այս 226 հոդվածի վերան պահին քննվում է միայն մի գործ և մի գործը դատավճիռի տեսքով է։ Այն վերաբերում է, ես այս տերմինը օգտագործում եմ ուղղակի սոցիալական, այսպես ասեմ, խումբը ներկայացնելու համար, սորոսական ոմեն անձնավորության, Սաշիկ Սուլթանյան անունով, որը հայը մեղադրվում է այս պայդրությամբ հայ և եզդի ժողովուրդների միջև թշնաման հարուցելու համար, գործը գտնվում է դատարանում, բայց երբևէ մեկ օր անգամ չի ձերբակալվել, մեկ օր անգամ կալանավայրում չի անցկացրել։ Ավելին, սոցիալական լուրջ կապեր ունեցող անձ մինչև հիմա էլ անգամ այս պայմաններում ոչ թե այսպես փակված է նրա ելքը, այլև հրապարակումներ կան, որ դուրս է գնում և հանդիպումներ է ունենում, օրինակ ԱՄՆ կոնգրեսականների հետ, մենք խոսում ենք հեղինակություն և այլն և այլն, և այս պայմաններում անձը մեկ րոպե անգամ ազատությունից դուրս չի գտնվել, նույնպես խտրականություն։ Տեսեք, ես նորից ընթերցեմ քաղ բանտարկյալի սահմանման 4-րդ կետը։ Քաղ բանտարկյալի համարվում այն անձը, որը մասնավորապես քաղաքական շարժառիթներով ազատությունից զրկվել է խտրական եղանակով, ի համեմատ այլ անձանց։ Մենք ունենք կոնկրետ անձին, որով ներկայացրեցինք, եւ այդ համեմատությունը ակնհայտ է։ Վերջում Արմեն Գրիգորյանի մասով միայն մի բան նշեմ, որ կոնկրետ մեղադրանք, ուրեմն դատարանին ներկայացված կալանքի միջնորդության մեջ բառացիորեն նշվում է, այն որ անձը կարող է ոչ պատշաճ վարքագիծ դրսևորել, որովհետև իր հայտարարությունը արել է Ֆրանսիայի հրապարակում, իսկ Ֆրանսիայի հրապարակում հնչում են կոչեր, ինչ որ չգիտեմ ինչի մասին է խոսքը, ընդհանրապես ոչ մի աղբյուր չկար, պաշտոնատար անձանց նկատմամբ բռնություններ կիրառելու և այլն և այլն։ Հիմա մենք այնտեղ, որտեղ որ գտնվում ենք, ըստ ազգային անվտանգության ծառայության քննչական վարչության, անընդհատ այսպիսի իրավախախտումներ են կատարվում։ Դրանից ավել ոչ մի բան պետք չի, որպեսզի մենք կարողանանք պնդել, որ կոնկրետ Արմեն Գրիգորյանը նույնպես հանդիսանում է քաղաքբանտարկյալ ամենադասական իմաստով։
Թերևս այսքանով համապատակվեմ Արմեն Գրիգորյանի գործի ամենակարևոր հանգամանքների ներկայացումը, նաև ժամանակի սղության պատճառով, ամփոփելով նշեմ, որ մենք ունենք բազմաթիվ գործեր, երևի շուրջ 2 տասնյակ հաղմանտարկյալ այս պահի դրության, դրանցից յուրաքանչյուրի գործը ունի իր առանձնահատկությունները, բայց մի ընդհանուր կարևոր գիծ կա, որ այդ ամենը այլ քաղաքացիների մասով տարբերվող մոտեցում է իրենից ներկայացնում, և երկրորդ հանգամանքը, որ իմ գործընկեր Վարազդատ Հարությունյանը նշեց, անպայման ուղեկցվում է տեղեկատվական աջակցությամբ իշխող քաղաքական ուժի կողմից, և այդ տեղեկատվական աջակցությունը դրսևորվում է հիմնական ոչ միայն իրական օգտատերերին գրգռելու ձևով, այլև ֆեյքերի ֆաբրիկաներ աշխատացնելու ձևով։ Նաև, այո, մի քանիսի դեպքում դա հստակ ակնհայտ երևում էր, մյուսների դեպքում գուցե ինքնակամ ներկայանալու պատճառով չի հաջողվել, մարդիկ բերման են ենթարկում ստորացուցիչ եղանակով, այսպես ձեռնաշղթաներով, անպայման արժանապատվությունը նվաստացնող եղանակով, և անպայման դա տեսագրվում է, և դա եթեր է տրվում տարբեր պրոիշխանական մամուլի միջոցների կողմից։ Երես պաշտության մի փոքր դրսևորում, կոնկրետ Արմեն Գրիգորյանի մասով, կարծեմ ուրիշների մասով են քան, դեմքը այդ բաներով փակում է, որ իբր թե դեմքը այդ պահին չերևա, մարդու մասին խոսում են, այսպես իբր թե դեմքը չի երևում, որ հետո ինչի է դա ձևականություններ անում, մարդ չի հասկանում, իրենց թվում է, թե դրանով իրենք ինչ-որ կանոններ են պահում։ Այսքանը, հարգելի քաղաքացիներ, սրանով մենք ավարտենք մեր քաղբանտարկյալները ժողովրդավարության բաստիոնում խորագրով քննարկումը, ուզում եմ հույս հայտնել, որ մենք նման քննարկում անելու առանձնահատկություն այլևս չենք ունենա, բայց լինենք ռեալիստ, բառից ոչ ֆուտբոլային իմաստով, և գուցե այդպիսի առանձնահատկություններ մենք նույնպես կունենանք։ Շնորհակալություն բոլորին քննարկմանը մասնակցելու համար, պարոն Նայք։